Մայիսի 28-ին Հայաստանի առաջին հանրապետության անկախության օրը խորհրդանշող ազգային տոնին Սուրբ Գանե վանքում կատարվեց հանրապետական մաղթանքի արարողություն։ Հայ առաքելական եկեղեցում հանրապետական մաղթանքը հատուկ տոների առիթով է կատարվում։ Այն գոհաբանական աղոթք է, որով հոգևորականները բարձրալից հայցում են բարօրություն և խաղաղություն մեր անկախ երկրի համար։ Սարդարապատը կամ դրանից առաջ ավարայրը չի վերջացել մեր կյանքում։ Դրանք մեր կյանքի հետ քայլող մարտեր են, որոնք մեր հոգևոր արժեքների համար, մեր գոյության, մեր ինքնության համար մենք պիտի տանք։ Մենք ունենք հայոց պետություն, որը դարերի երազանքն է եղել եւ այդ երազանքը պահել, պահպանել, փայփայել է հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Եվ առաջին հանրապետության հռչակմամբ եկեղեցին այդ գանձը փոխանցել է այլևս հայոց պետության ղեկավարներին։ Հրամայականն այսօրվա հայրենասիրությունն է, ազգասիրությունն է, մեր լուսավոր ապագան հստակ տեսնելն է և ըստ այդմ մեր գործողությունները կազմակերպելն ու իրականացնելն է։ Տոնի առիթով հրապարակվել է Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը, որում ասվում է. Հայաստանի առաջին հանրապետության հռչակումը արգասիքը եղավ մեր ժողովրդի ազատ ու անկախ ապրելու ձգտումի և հայրենի պետականության վերականգնման համար դարավոր մաքարումների ու պայքարի։ Նորահաստատ առաջին հանրապետությունը եղավ մարմնավորումը այն մեծ տեսիլքի, որի ներշնչումով կերտվեցին բազմաթիվ հաղթանակներ Մայիսյան հերոսամարտերից մինչև Արցախյան առաջին պատերազմը։ Այս տոնը միասնության, համախմբումի և արդար պայքարի խորհուրդ ունի, որով ոգեշնչված մեր ժողովուրդը պիտի հաղթահարի նաև իր առջև ծառացած ներկայիս բարդ մարտահրավերները ու ամեն միջոց ի սպաս դնի պահպանելու և ծաղկուն դարձնելու տիրոջից որպես պարգև ստացած Հայաստան և Արցախ մեր հայրենիքը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այսօր, երբ վտանգված է մեր սահմանների ապահովությունը, խաթարված է մեր պետականության անվտանգությունը և ոտնահարվում է Արցախի մեր զավակների ազատ ու անկախ կյանքի իրավունքը, մեր սրտերում թողնչեն Մայիսյան հերոսամարտի զանգերը, կոչելով ամենքիս միակամ և հետևողականորեն նվիրագործելու մեր ջանքերը հանուն մեր սրբազան հայրենիքի աստվածահաճո և օրնաբեր ապագայի։ Աղոթում ենք, որ Աստված իր աչի հովանու ներքո անսասան պահի մեր պետականությունը, պահպանի աշխարհասփյուռ ազգս հայոց, արդյունավորելով ի սեր հայրենիաց մեր բոլոր ջանքերը, ասվում է հայրապետական ուղերձում։ Հանրապետական մաղթանքի ավարտին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանները այցելեցին Սարդարապատի հուշահամալիր, որտեղ հոգևոր հայրերը ծաղիկներ խոնարեցին, ապա աղոթք բարձրացրին Մայիսյան հերոսամարտերում զոհված քաջորդիների և այն անձանց հոգիների հանգստության համար, որոնց հայրենանվեր ջանքերով կերտվեց հերոսամարտը։ Մեր պատմությանը քիչ թե շատ ծանոթ մարդիկ գիտեն, թե ինչպես կերտվեց Սարդարապատի հերոսամարտը։ Գիտեն նաև այն երախտավորներին, ի գլուխ ունենալով ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ 5-րդին, բազում հոգևորականների, ովքեր որ մահապարտների գունդ ստեղծեցին և եկան ու կանգնեցին զորքի և բանակի առջև։ Սարդարապատի Բաշապարանի Ղարաքիլիսայի հերոսամարտերին Գևորգ 5-րդ Սուրենյանց կաթողիկոսը առաջինն էր, որ մերժեց նահանջի գաղափարը։ Նա հավատում էր իր ժողովրդի ոգուն և գիտեր, որ կրած դառնություններով հանդերձ աներկյուղ կանգնելու է թշնամու առջև և ասելու իր խոսքը, որը պիտի լիներ հաղթական։ Պատմական այս դրվագը այսօր շարունակում է մնալ ազգային միասնության, ուժի և հայրենասիրության խորհրդանիշ։ Այսօրվա խորհուրդը ունի խորիմաստ, կրկին միասին լինելու, համատեղվելու, ընդհանուր վտանգի առջև։ Աղոթքս է առամենակալ Աստված, որ իր օրհնությունները իջեցնի մեր ժողովրդի վրա, առավել իմաստություն, հանդարտություն և զգոնություն ունենան նրանք, որպեսզի կարողանանք հաղթահարել այս վերահաս դժվարությունները հավատալով մեր ուժին։ Ինչպես որ 104 տարի առաջ հավատացին հայ ժողովուրդը և կերտեցին Մայիսյան հերոսամարտը։ Զարա Ղազարյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։